Մարդկանց տեսակները մեքենա գնելիս։ Բարև տեր հայր։ Աջս պաշեմ։ Բարև որդիս, աջս պաչես, մի լավ ավտո ինձ կբերես։ Հա, իհարկե, տեր հայր, կանխիկ թե ապառիկ։ Օ, իմ որդյակ, դու պատանի, ցանկանում եմ կանխիկ Բենթլի։ Բարև Անուշ աբե, Սիրեմ շիփինգը սա։ Սիրեմ չէ, CM։ Թլոշ հեսապ է, Ամերիկայից մեզի ավտո է պետք, բայց որ հետևից սիձելնիկ չունենա։ Հա, կուպե եք ուզում։ Ну, եթե լավն ա, ժամը չկամ, հա։ Կուպե, մեքենայի հետ եմ, կուպե կուզեք։ Կարևորը հետևը սիձելնիկ չլինի, էլի։ Փոքր վաղտվանից վախ ունեմ, էլի, մեկը չնստի հետև, ճտտացնի վզիս, էլի։ Բարև ձեզ, եկել եմ ձեր մոտ մեքենա ձեռք բերեմ, ամենաշատը ձեզ եմ վստահում, ուրեմն ինձ պետք է մեքենա, բոլոր անելիների մեջ առնվազն ճնշումը պետք է լինի 2.3 բար։ Ցանկալի է, որպեսզի վարորդի դուռը բացվի և փակվի, պետք է ինքը BMW-ին հաղթի, չի պետք, չպետք է լինի, մի կոպեկ ավել չեմ տալու, պետք է աշխատի միայն 93 բենզինով, կարողանում եք, չէ՞, մեքենան բերեք, ասեմ, հա։ Հա, հա, ախպեր ջան, դու խոսա։ Ես եկել եմ, որ ձեր մոտից մեքենա պատվիրեմ ԱՄՆ-ից։ Գիտեմ, որ լոգիստիկայով ամեն ինչով մաքսազերծումով դուք եք էլի զբաղվում։ Հա, բայց կանխիկ չեմ ուզում գնեմ, ապառիկ եմ ուզում գնեմ ու առանց կանխավճարի, սկզբանե սկսում փող չեմ կարա, էլի տամ, հնարավոր է։ Կուզենաք կանխիկ, կուզենաք ապառիկ, մեքենան կբերենք, կհասցնենք ձեզ իդեալական վիճակում։ Արի CM Shipping։